Իմ պաստոր ենք, մենք եկանք շողակատ համայնք, նախկին շորժա, ու այս հիմա այս տարվա մեր արևելյան ափի ամենախոշոր 20 կիլոմետրանոց հատվածն է, ու սրանով ըստ էության բան ենք անում։ Այդ ծրագրի մեջ է, որ Սևանի շուրջ պետք է բարձր որակի ճանապարհ լինի, հիմա այնտեղ մենք խոսեցինք նոր, որ Բարթենիսից շողակակ եկող հատվածից, ուրեմն Արեգունի ծափաթաղ կտորը պատմության մեջ առաջին անգամ անցած տարի է ասֆալտապատվել, այնտեղ հիմա ըստ էության գործնականում Սևանի շուրջ, այսօր էլ գործնականում անցանելիության հարցը լուծել ենք, այնտեղ ծափաթաղից ջիլ հատվածում մի կտոր կա, որ սարսափելի վիճակում է, հետ էլ նախարարը ինձ ասեց, որ դա 180 մետր գծամետր, նախարարն ասեց, որ այս տարի նախատեսած ենք եղել, բայց այնտեղ հետո որոշել ենք, քանի որ սողանքային գոտի է, ավելի հիմնավոր գործ պետք է արվի, հենապատ պետք է կառուցվի, բայց պայմանավորվեցինք, որ գրունտային սարքենք, որ գործնականում անցանելիությունը ապահովվի, բայց հիմա այնտեղ շատ վատ վիճակ, արդեն այդ հարիս չի ես բանին, այնտեղ գոնե մի հատ տրակտորով բանով այդ գրեյդերով, մի հատ պետք է տզվի, որ գրունտային վիճակի բերի, որ նոր։ Ահա, արդյոք մյուս տարի վերջին 21 կիլոմետրը կհավաքեն։ Էս ինչքան հասկացած ծափաթաղից արտանիշ կտորն է։ Այո, մյուս տարի գործնականում Սևանի շուրջ բան ենք անելու, ամբողջացնելու ենք, ու ստեղ ըստ էության ես նոր գալիս էի, ասում էի բանը, Սևանի արևելյան ափին տնտեսական հեղափոխության բանը, նախադրյալները ստեղծված են, որովհետև արևելյան ափում գրեթե բան չկա, ներդրումներ, ամեն դեպս ճամբարակի խաչմերուկից այս կողմ համարյա բան չկա, բայց ու այս հատվածը ընդ որում ծափաթաղից Վարդենիս այդ հատվածի բնաշխարը լրիվ ուրիշ բնաշխարը, Հայաստանում ոչ մի տեղ տենց բնաշխար չկա, և բայց իհարկե այստեղ մենք ներդրումային նոր կուլտուրա պետք է դնենք, և ոչ թե այդ բանի վետերոկի տրամաբանությունից պետք է դուրս չլինի, բան շրջակա էկոտուրիզմի տրամաբանության մեջ այդտեղ անսահմանափակ պոտենցիալ կա, անսահմանափակ, մի ծառ, մի թուք չպետք վնասվի, այն ինչ էլ որ վնասվի, պետք է տեղը 10 հատը դրվի, ու այս ափը ու ստեղ այս է կուրորտային գոտին, տաքա մաքուր է, ու մենք Սևանի թերակղզու այդ բանից, այդ կատաստրոֆայից ազատվելու շանս կունենան, որովհետև ամբողջ Սևանը գործնականում վերել դրել ենք այդ Սևանա լիճը մի քանի կիլոմետրի վրա, ու այնտեղ սարսափելի վիճակա, դրանով առանձին զբաղվում։ Կարո՞ղ ոչ պետք է, որ քանի որ արևելյան ալպը ամենադարմար ապտամողը, մեր արևային օրինականը մենք զգում ենք մեր վրա, այստեղ արդեն այս կարող կարծեմ 280-ից 320 օր արևային օր է, եւ արա ֆոտովոլտաի կայանների նոր հարցը, այստեղ մենք խնդիր ունենք բանի ափերի մաքրման, ջրացած տարածքերի 1900 մետր գեզնիշը։ Երեխեք ջան, ես վերցրեք, այն փոճուրի մեջ ստեղ մայր մի հատ ուրիշ ծրագրել են, չէ, անում են բաներով, այն ընթացքի մեջ է չի լինում, ստեղ գրանիտի համբերը լրիվ ինչ-որ մեկ մեզանից կախված է, բախի չի գնում առաջ, այնտեղ ծրագրերի հետ կապված բիզնես ծրագիր, բան էդ էլ շատ կարևոր պրոյեկտ է, եթե ստացվեց սաղ գյուղերում այդ կարանք, դեք քայլենք մեջ չտեն, Ժորժ ջան, լավ է, լավ է, լավ է, բայց կարևոր է, այս ճանապարհը հիմա 4 կողմը սարքում ենք, այստեղ հեռանկարը այստեղ է, ճիշտը որ ասեմ, երևի Արտանիշից են կողմ ավելի պակաս, քան մոտա, Արտանիշից այս կողմ մի քիչ ոնց որ ավելի է, բնության վատ եղանակ չի լինում, ես են ճամփա, վերջին անգամ ցեի ճամփա, երբեք չունեցա։ 72 հավազան։ 72 74 թվից գցից դա։ Հիմնականում ասֆալտի համար օգտագործել են ստեփանաշի քարը, որ բացարձակ ասֆալտի քար չի եղել, եւ դա է եղել ձեր։ Դա ես մարդկանց թողեք անցնել, մի կարծես։ Բարիով։ Ահա։
մեր շինարներին ողջունում ենք։ Այս է հանրային լողափը։ Այո։ Որ լավ վիճակում չի գտնվել։ Պետք է ասեն չնի։ Հա՞։ Դե հանրային լողափ չի։ Հա։ Հիդրոմիկի տարածքն է, ի՞նչ բան ասի։ Ո՞ն տարածքն է։ Հիդրոմիկի տարածք, հա՞, բարձրակալած։ Իհարկե, շրջակա միջավայրի նախարարի հետ խոսանք, այս հանրային լողափերի կուլտուրան պետք է փոխվի, այդ հանրային լողափ, որ ասում ենք, չպետք է ասոցացվի անտեր տարածքի հետ։ Հետո տեսեք, Սևանի ամբողջ ճափին, բանա սառնամանիքա, բայց այդտեղ տեսեք, այսօր ափին նստած մարդիկ կան, կարելի է նույնիսկ լողանալ։ Հայման հինը ճանապարհ պարող։ Դիկո ինքոն ու։ Հիմա 20 կիլոմետրից ինչ կան մենք պարող։ Որի կարող։ Երկու շեր։ Երկու շեր։ 10 առաջ է, շատ կարևոր է։ Դե հանը կան, տոնի հետ։ Ռոբերտի հետ է, չէ՞։ Ռոբերտի հետ եմ գնում։ Այն լողափերին մի օր առանձին անդրադարձ կանենք։ Հոյակ ապա փերա, հոյակ ապա վազա, միանգամից չի խորանում։ Չէ, իրոք շատ ջերմ ապա։ Հա, սապան էլի, արինը շարունակ մենք որ այդ փորձերը ունենք։ Այսինքն հիմա այստեղի շարունակումը մինչև այս կտորը։ Մինչև 7 կիլոմետր։ Մինչև անցած տարվա 7 կիլոմետր։ Որը հիմա նույն ժամանակ 4.6 կիլոմետրը, որը խնդրահարույցը, հենց հիմա դիմանում են, հա։ Դե գնանք ուրեմն մեր հաջորդ ցանգարան դե կլինի։ Դե գնանք։ Դե ձեզ հաջողություն։ Լավ է։ Ձեզ գալով չի գնում, էլի։ Մնալով, մնալով։ Մնանք էլ։ Լավ է։ Գնացինք։ Հաջողություն։